տարին իրավունք թերթի համար հոբելյանական է։ Թերթը նշում է իր գործունեության 35-ամյակը, որին ընթառաջ սկսում ենք պատվոգրերի հանձնման արարողություն, իսկ իրավունքի պատվոգրերին են արժանանում տարբեր ոլորտներում հայտնի անձիկ, ովքեր այս տարիների ընթացքում անդավաճան մնացին իրավունքի որդեգրած քաղաքականությանը, սատար էին կանգնում թերթին լավ և վատ օրին, մեզ հետ միասին ուրախանում թերթի հաջողություններով։ Այդպիսիների շարքին է դասվում Լև Գրուպ փաստաբանական գրասենյակի քաղաքացիական և վարչական իրավունքի հարցերով տնօրեն, այլևս արդարադատության ոլորտում իր փայլուն հետ կթողած երիտասարդ համայիչ փաստաբան Լարիսա Բադասարյանը, ում իրավաբանական փայլուն գիտելիքների շնորհիվ իրավունքը միայն ընթացիկ տարում արդեն իսկ երկու հաղթանակ է ունեցել արդարադատության ոլորտում։ Շնորհակալ եմ Իլոնա ջան, ըստեյության մենք դատական գործեր ունեինք Ալեն Սիմոնյանի, ինչպես նաև կյանքի խոսքի հետ կապված, Ալեն Սիմոնյանն էր ըստեյության հայցադիմում ներկայացրել իրավունք մեդիայի դեմ, որի կապակցությամբ իրավունք մեդիան չէր առհասարակ ծանոթվել։ Մենք ներգրավեցինք վերաքննության փուլում, երբ որ արդեն կար օրինական ուժի մեջ մտած դատական ակտ, բնականաբար ծանոթված չլինելով հանրդ իրավունք մեդիան գործի քննությանը լիարժեք չէր ներգրավել և իր կարծիքը տվյալ գործի շրջանակներում չէր ներկայացրել, ըստեյության մրցակցային դատավարության խախտում էր տեղի ունեցել, ու ի զարմանս ինձ, երբ գործի քննության ընթացքում նյութերին էի ծանոթանում, այնտեղ հայցվորի կողմից ներկայացվել էր պատասխանողի գործունեության ճիշտ հասցեն, բայց չգիտես ինչ հանգամանքներով դատարան նման հասցեով ծանոթություններ չէր ուղարկել իրավունք մեդիային և բնականաբար վերջինս էլ չէր ծանոթվել ու չէր էլ կարող տեղեկանալ, որ իր մասին նմանատիպ գործեր կա։ Վերաքննության փուլում վերաքնիչ դատարանը բնականաբար դատական ակտը բեկանեց կապված անձնապատ շարժ ծանոթված չլինելու հիմքով և գործը ուղարկվեց նոր քննության, որպեսզի լիարժեք իր դիրքորոշումը իրավունք մեդիան ներկայացնի։ Բնականաբար գործի քննության ընթացքում պարզվեց այն հանգամանքը, որ իրավունք մեդիա սպընկերության կողմից տարածվել է այլ անձի, համապատասխան այլ լրագրողի հեղինակային հոդված, որի հեղինակային իրավունքները պատկանում են տվյալ անձին։ Նշված անձի վերաբերյալ տեղեկություններ, երբ ներկայացվեցին համապատասխանաբար իրավունք մեդիա սպընկերության կողմից, տվյալ անձին նոր պատասխանող ներգրավելու միջնորդություն ներկայացվեց, թեև ես կարծում եմ, որ գործի նոր քննության ընթացքում նման իրավասություն չուներ դատարանը, որովհետև մեր քաղաքացիական դատավարության օրենքը թույլ չի տալիս հայցի առարկայի փոփոխություն իրականացնել գործի նոր քննության ընթացքում, բայց այնուամենայնիվ ունենք այն, ինչ որ ունենք, նոր պատասխանող ներգրավելու փաստուժը բնականաբար հայցի առարկայի լրացում ևս տեղի ունեցավ, սակայն այնքանով որքանով դա ներկայացվել էր մոտավորապես 2-3 տարի հետո հոդվածի հրապարակվելու պահից սկսած, մենք ներկայացրեցինք միջնորդություն հայցային վաղեմություն կիրառելու վերաբերյալ տվյալ անձի անունից բնականաբար արդեն, քանի որ համապատասխան օրենսդրությամբ նախատեսված 1 ամսյա ժամկետը հայցային վաղեմության լրացել էր արդեն իսկ։ Դատարանը նշվածի հետ կապված կիրառեց հայցային վաղեմություն նշված անձի դեմ ներկայացված պահանջով, և հայցը մերժեց Ալեն Սիմոնյանի կողմից ընդդեմ տվյալ անձի դեմ ներկայացված։ Բնականաբար այս պայից սկսած գործը առանձնացվեց առանձին վարույթում, այսինքն մեկ պրոցեսից մենք առանձնացված 2 գործ ունեցանք։ Վերաքննության փուլում, երբ ներկայացվեց վերաքնիչ բողոք հայցվորի կողմից, այն մերժվեց և համապատասխան դատարանի կողմից կայացված օրինական ուժի մեջ մտած վճիռը ավելի շուտ մնաց ուժի մեջ և թողնվեց անփոփոխ։ Նշված դատական ակտը մտել է օրինական ուժի մեջ և օրենքով սահմանված կարգով արդեն կատարվել է հայցվորի կողմից, կամովին այնտեղ համապատասխան գումարներ կային։ Ինչ վերաբերում է իրավունք մեդիայի մասով, գործի քննության ընթացքում այնքանով որքանով հաստատվեց, որ դա այլ անձի հեղինակային հոդվածն է և իրավունք մեդիան այն տարածողն է եղել բացառապես և չի կարող պատասխանատվություն կրել այլ անձի կողմից հեղինակված հոդվածի համար, վերջինիս մասով ևս համապատասխանաբար հայցը մերժվեց և այս պահին օրինական ուժի մեջ է գտնվում։ Հարգելի Լարիսա, ունենք նաև 1 դատական հաղթանակ ևս, կխնդրեի նաև այդ մասին տեղեկացնել մեր հեռուստադիտողներին։ Շնորհակալ եմ Իլոնա ջան հարցի համար։ Մենք ունենք նաև դատական գործ կապված կյանքի խոսքի դեմ, այդտեղ հայցվորը հենց իրավունք մեդիան էր, որովհետև կյանքի խոսքը տարիներ առաջ բավականին իրեն ոչ հարիր, առհասարակ որևէ իրավաբանական անձի ոչ հարիր վարքագիծ էր դրսևորել իմ կարծիքով,
ավելի շուտ ոչ թե ոչ հայր, այլ ոչ պրոֆեսիոնալ, քանի որ վերջինս դժգոհություն ունենալով պայմանականորեն որևէ կայքի կամ լրատվական կայքի իրեն վերաբերող տեղեկությունների մասով, իրավունք կայքի թերթի վերաբերյալ հոդված էր հրապարակել իր Facebook-յան էջում, և վերջիններս հետո գործի քննության ընթացքում ներկայացեցին դա իբրև, որ Արմեն Լուսյանի հեղինակային հոդվածն է հանդիսանում, սակայն Արմեն Լուսյանը այդտեղ հոդվածը հրապարակել էր որպես, եթե չեմ սխալվում, մամլո խոսնակ, եթե չեմ սխալվում, այլ այսինքն ի պաշտոն էր տվյալ հոդվածը հրապարակել, որը ենթադրում էր անաչառ դիտորդի մոտ, որ դա արդեն կյանքի խոսքի կողմից հավանության է արժանացել, նոր հրապարակվել է հաշվառելով, որ իրենց պաշտոնական Facebook-ը, հաշվառելով նաև այն հանգամանքը, որ դա իրենց պաշտոնական էջում էր լույս տեսել, դա ես կարծում եմ արվել էր նրա համար, որպեսզի ավելի շատ հետևորդների կողմից տարածվեր և լուսաբանվեր, այսինքն ստեղության միտում էր եղել իրավունք կայքին արատավորող տեղեկություն և վիրավորական արտահայտություններ կատարելու կապակցությամբ։ Մենք բնականաբար գործի քննության ընթացքում առաջին այցանում ունեցանք հաղթանակ կապված զրպարտության հետ, կապված հերքում տպագրելու մասով, որ այս պահին տպագրվել է և ուժի մեջ է մտնում։ Վիրավորանքի մասով առաջի այցանը չէր անդրադարձել մասամբ, մասամբ էլ գտել էր, որ քանի որ այնքանով որքանով տեղեկատվությունն է և դա հերքում պետք է տպագրվի, վիրավորանքի մասով հայցը մերժել։ Մենք բնականաբար բողոք ներկայացրեցինք, փաստելով, որ որքան էլ որ տվյալ հոդվածը իրենից ենթադրում է զրպարտիչ տեղեկություններ, փաստացի տվյալներ, այնուամենայնիվ այն իր բնույթով չի հերքում դրա վիրավորական արտահայտություններ, վիրավորանք պարունակելու հանգամանքը, ու դա նույնպես շեշտադրվեց վերաքնիչ դատարանի կողմից, որ միայն այն հանգամանքը, որ տվյալ տեղեկատվությունը կամ փաստացի տվյալը կարող է հանդիսանալ զրպարտություն, չի ենթադրում, որ դա չի կարող իր բովանդակային տեսքով նաև հանդիսանալ վիրավորական, կապված արդեն որոշակի բարերի արտահայտությունների առանձին վերցնելու տեսանկյունից։ Դե գործի քննություն ուղարկվեց առաջի այցյանի դատարան, նորից շարունակվեց տվյալ վիրավորանքի մասով, ունենք այս պահին վիրավորանքի հետ կապված վճիռ, որ ներողություն եւս պետք է խնդրեն եւ Արմեն Լուսյանի եւ կյանքի խոսք իրավունք Մեծյան, որ այս պահին դեռևս չի կատարվել իրենց կողմից։ Եթե ունեք խոսք ուղված մեր հետևորդներին, ձեր վստահորդներին, սիրով։ Շնորհակալ եմ Շադի Լոնա ջան, նորից նշեմ, որ պաշտ պարտավորեցնող է ձեր կողմից, ձեր շնորհակալական խոսքը մեր կազմակերպության, մեր փաստաբանական գրասենյակին և ինձ, ձեզ լավ լրագրողական աշխատանքային ճանապար եմ մաղթում, հետևորդներին էլ ցանկանում եմ ձեզ շատ հետևեն։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք, շնորհակալ ենք։